Hani en katı olduğu kadar. Setting de kim paranda. Ողջույն սիրելի գործընկերներ, շատ ուրախ եմ նորից համագործակցելու Էդո Արմենիայի հետ և ձեզ ներկայացնելու իմ մանկավարժական գործունեության ընթացքում ձեռք բերած հերթական փորձառությունը։ Ես այսօր ուզում եմ խոսել այն մասին, թե ինչպես ենք մենք ուսումնական տարվա ընթացքում պլանավորում մեր աշխատանքը և ինչպիսի միջոցառումներ ենք իրականացնում։ Մինչև սա հեկաշարը բացելը, ես ուզում եմ հարց տալ և խնդրում եմ պատասխանել արագ, կարճ, թե ինչ միջոցառումներ ենք իրականացնում ուսումնական տարվա ընթացքում, բացի սովորական մեր պարապմունքները և որոնք են ձեր նպատակները։ Ովքեր ուզում են պատասխանել, կարող են Ես կարող եմ պատասխանել։ Իհարկե, այսինքն ակտիվ։ Բարևձեզ։ Հա, որպեսզի ժամանակ շատ չկորցնենք։ Մեր փորձը մի քիչ քիչ է այդ ոլորտում, բայց մենք այս տարի անկախ մեզանից, հա, դեռ չիմանալով այդ նոր մեթոդի մասին, բայց փորձել ենք աշնանային հանդեսը հենց կազմակերպել այդ ձևով։ Այսինքն չի եղել հանդես, եղել է ավելի շատ հարց ու պատասխանի ֆորմատով, դաստիարակը երեխաների հետ, նույնիսկ տնողներին չենք ասել, որ մենք հանդես ենք անում, այլ անունը դրել ենք բաց դաս, բայց ձևավորել ենք գեղեցիկ, երգով, ամեն ինչով, բայց որպեսզի երեխաներն էլ չլարվեն, չլինի այդ մեխանիկական վիճակը, որ անընդհատ մեկը արտասանեց նստեց, մեկը արտասանեց նստեց, շատ ազատ ֆորմատով, դաստիարակը երեխաների հետ խոսելով։ Հիմա ասենք աշնան ամիսները, աշունը հյուր էր եկել մեզ, մենք աշնանը ու փորձել ենք նույնիսկ երկու թեմա համատեղել, դրա հետ մեկտեղել ենք նաև վարքագծի կանոնները, այսինքն աշունը, որ մտավ, նախ պետք էր ներկայանալ, բարևել, հետո աթոռ ենք առաջարկել նստել, շնորհակալություն ասել, այսպես երկու թեմա փորձել ենք միաձուլել իրար, այդպես գեղեցիկ աշնանային ինչ-որ թեմատիկ միջոցառում ստացվեց, որի ընթացքում ամփոփեցինք երեխաների գիտելիքները, ինչ է լինում աշնանը, ինչ է տեղի ունենում բնության հետ, մի խոսքով, այդքանը։ Շատ լավ, շատ հետաքրքիր տարբերակ եք ընտրել, ուրիշ կարծիքներ կան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ մեր միջոցառումների մասին պատմել, ուրեմն մենք միջոց, քանի որ մենք մեր աշխատանքները սկսել ենք ապրիլ ամսվանից, հետևաբար այս տարի մենք զատիկն էլ չենք նշել մեր մոտ, մենք սկսել ենք հաղթանակի օրվան նվիրված միջոցառումով, էքսկուրսիա ենք գնացել մեր հուշարձանը, մեր զոհված ազատամարտիկների և հայրենական մեծ պատերազմում զոհված զինվորների հուշարձանում էքսկուրսիա ենք կազմակերպել երեխաների հետ, այնուհետև մեջ շուկով մենք նշել ենք, այսինքն մեջ շուկով, այսպես ասած, վարտավարի տոնը մեր հայկական ազգային ծեսերով, իր բոլոր գեղեցիկ ավանդույթներով, դրսում, երկու պարով, ծիծաղով տոնել ենք մեր վարտավարը, հետո եկել ենք գիտելիքի օրվան պարզապես բաց դաս, սահմանադրության օրվա կապակցությամբ, էլի բաց դաս երեխաների մասնակցությամբ ընտանուր բոլոր խմբերով։ Այդ մեկը հետաքրքիր էր, երեխաները սահմանադրության օրվա հետ ինչպես ինչ կարողացել ենք, մենք դաստիարակներով երեխաներին տվել ենք, մեկնաբանել ենք, մեր երաշտությունը իհարկե հիմնով ամեն ինչով, երեխաների մոտ մի փոքր գաղապար ենք տվել մեր սահմանադրության մասին։ Շատ լավ, տեկին Թամարա։ Նաև ոսկե աշունը մի քիչ ընդլայնված հանդեսի տեսքով ենք արել, էլի գեղեցիկ,
միջոցառում ենք կազմակերպել, երեխաները ուրախացել են, այսպես ավելի շատ տոնահանդես, ցուցահանդես վաճառքի, այդպիսի ինչ որ շուկա ենք ստեղծել, որտեղ երեխաները եղել են կեսը վաճառող, կեսը գնող։ Այդպես նշել ենք նաև մեր ոսկե աշունը։ Շնորհակալություն։ Շատ լավ, ես մեր ուսումնափորձական համայնքում շփվում եմ շատ հետ, տեսել եմ աշնան ընթացքում իրականացրած միջոցառումները, կարծում եմ մենք իմ ներկայացրած նյութից հետո անպայման կքննարկենք այդ հարցերը, արդյոք այդ թեմաները հետաքրքրում են երեխաներին, բխում են իրենց հետաքրքրություններից, թե ոչ։ Եկեք հիմա ես արդեն ներկայացնեմ դասը, որովհետև անթադ մեզ հետ ինչ որ բաներ են կատարում, ես ընդունեմ նորից մարդիկ կան։ Բարև ձեզ։ Եվ շարունակենք։ Հիմա խնդրում ենք միկրոֆոնները անջատել և խորասուզվել հետաքրքիր թեմայի մեջ։ Այո։ Ուրեմն մենք արդեն մի երկու մասնակցի ճշտեցինք, թե իրենք ինչ միջոցառումներ են իրականացնում ուսումնական տարվա ընթացքում։ Բայց արդյոք այն ինչ որ անում ենք այդ միջոցառումների ընթացքում երեխաներին հարմար է, թե դրանք նրանց զարգացման և կրթության հետ այնքան էլ կապ չունեցող մեր նպատակներն են։ Այս հարցը ինձ շատ է անհանգստացնել այն տարիներին, երբ ես դաստիարակ էի աշխատում, բնականաբար և երեխաները, և իմ մասնագիտական հետաքրքրությունները ինձ սովորեցրին, որ ինչ-որ բան այն չէ, երբ մեզ վերևից հրահանգում են միջոցառումներ իրականացնել։ Հիշում եք սովետական շրջանում տարբեր տեսակի տոներ, հեղափոխության օրը և այլն և այլն։ Եվ այդ ամբողջ ժամանակը գնում էր մեր երեխաներից և մեզանից, նաև դասերակներից։ Առօրյա հետաքրքիր բովանդակության փոխարեն խնդրում եմ միկրոֆոնները անջատեք, Նաիրա ջան, անջատեք միկրոֆոնը ավելացնեմ։ Այո, այո։ Եվ կամաց-կամաց մենք հասկացանք, որ պետք է փոխենք մեր վերաբերմունքը այդ մեծամասշտաբ միջոցառումների նկատմամբ, իսկ վերջին ժամանակներս արդեն մենք բախվեցինք համավարակի հետ, արդեն երրորդ տարին է մենք և համավարակ, և պատերազմական իրավիճակ, և անորոշ իրավիճակ համակել են մեր երկիրը, և այդ ամեն ինչ ազդում է մեր երեխաների վրա, իսկ այդ դեպքում վերցնել ինչ-որ ցուցադրական նպատակներ, որոնք չեն բխում մեր երեխաների հետաքրքրություններից, վնասում են նույնիսկ նրանց առողջությանը, ինքնազգացողությանը, մենք չենք կարող մեզ թույլ տալ։ Վերջին ուսումնասիրությունները ցույց են տվել, որ օրվա 24 ժամվա մեջ երեխայի առողջությունն ապահովելու համար անհրաժեշտ է քնի կազմակերպում առնվազն 9-ից 10 ժամ, բացօթյա զբաղմունքներ առնվազն 2.5 ժամ, սննդի և հիգիենայի կազմակերպում 2 ժամ։ Եվ գումարում ենք մենք այս բոլոր թվերը իրար, մոտավորապես ստացվում է ուրեմն 15 ժամ մոտավորապես։ Իսկ ինչ ենք անելու այն 9 ժամվա հետ, որից 8-ը մոտավորապես կամ 9-ը երեխաները անց են կացնում մանկապարտեզում։ Էլի մենք պետք է այնպես անենք, մասնագետները գիտեն, որ աշխուժ և աղմկոտ գործունեության ձևերը պետք է պարբերաբար փոխվեն, որպեսզի երեխաները չհոգնեն, մենք պետք է հետաքրքիր բանդակություն երեխաներին առաջարկենք, և նաև ամենակարևորը, ժամանակ առ ժամանակ մենք պետք է կիսվենք երեխաների փոքրիկ հաջողություններով իրենց ընտանիքների հետ։ Ուրեմն ինչպիսին է իմ փորձը այս ասպարեզում։ Դասյարակ աշխատաժամանակահատվածից սկսած ես սկսեցի փոքրացնել միջոցառումների ծավալը, այնտեղ երեխաների ներկայությունը ավելացնելով,
Եվ այնպեսի թեմաներ էի ընտրում, որ հենց երեխաների մասին էր, հենց մեր խմբի երեխաների մասին էր։ Երբեմն դերեր ենք ստանձնում, ես եւ խմբում աշխատող մեծահասակները, նրանց ծանոթացնում ենք նաեւ շատ հետաքրքիր մի վարկյան, նորից մարդիկ են մտնում, տարբեր տեսակի թեմաների հետ եւ այդ թեմաների արտացոլումը անպայման մեր պլանների մեջ տեղեր գտնում։ Այ ես երևի էլ մարդիկ բան չանեմ, չընդունեմ, որովհետեւ անդադ խոսքս Էկին փառանձեմ, ես ընդունում եմ, դուք հանգիստ ձեր գործին արեք, ես ընդունում եմ։ Լավ, էկրանին որ եւում այս թվում դուք չեք ընդունում, Սեդա ջան։ Լավ, շարունակ։ Չի, ընդունում եմ հանգիստ ձեր։ Ուրեմն թեմատիկ պլանավորումը մեր գործունեության հիմքն է։ Այն ժամանակվանից, երբ որ մենք սկսեցինք աշխատել քայլ առ քայլ մոտեցմամբ, մենք հասկացանք, որ թեմատիկ պլանավորումը ուղղակի փրկություն է։ Երբ բոլոր առարկաները մենք կապում ենք իրար, ստեղծում ենք միջառարկայական կապ եւ նույն թեմայի շուրջ ամրապնդում ենք, նոր գիտելիքներ ենք հաղորդում, նոր հմտություններ ձևավորում ենք երեխաների արժե համակարգը եւ նրանց դիրքորոշումը թեմայի հետ կապված որևէ, այսպես ասած, իրադարձության նկատմամբ եւ բոլորս գիտենք, որ ներկայումս անթափ քննարկվող կարողունակությունները հենց այս 4 բաղկացուցիչ մասերն ունեն. գիտելիք, հմտություն, արժե համակարգ եւ դիրքորոշում։ Մեր թեմատիկ ամփոփումները դարձան նոր գիտելիքների ամրապնդման հնարավորություններ, նոր բացահայտումներ կատարելու ուրախ եւ անակնկալներով լի ժամանակ անցկացնելու հնարավորություններ եւ նաեւ փորձում ենք այդ թեմատիկ ամփոփումների ժամանակ պատասխանել ոչ ամբողջությամբ իհարկե ծնողների այն հարցին, թե ինչ են կանում անկապարտեզում եւ ինչպես։ Այս հնարավորությունները ամենաշատը տարեկան 3 անգամ են, որովհետեւ ես չեմ ուզում հիմա մենք քննարկենք ուսումնական տարվա այն կարևոր իրադարձությունները, բայց երբ որ հաշվում ենք, գումարում ենք ամիսները եւ հանում ենք այն կարևոր գործառույթները, որոնք պարտադիր պետք է իրականացնենք, օրինակ ուսումնական տարվա սկիզբը, որը հարմարեցման շրջանն է, նախատոնական ամանորյա միջոցառումներին պատրաստելու շրջանը, որը երեխաների ամենասիրած տոնն է եւ բոլորս ինչ որ ձեւով անակնկալներ ենք ուզում ստեղծել նրանց համար, երկրորդ դիտարկումները, ամփոփիչ ծնողական հանդիպումները եւ ավարտական փոքրիկ ցերեկույթները։ Այս ամենը համադրելով մենք ստեղծել ենք նաեւ աշնան եւ գարնան սեզոններին 2 կամ 3 անգամյա թեմատիկ ամփոփումների այսպիսի ավանդույթ, որի ժամանակ ոչ թե մենք անգիր ենք անում մեր ունեցած գիտելիքը, որպեսզի ծնողներին ցուցադրենք, այլ պարզապես խաղեր ենք պլանավորում, ստեղծում ենք խաղեր, որոնց մասին ոչ մի տեղեկություն չի ունենում երեխան, բայց դրանք լինում են իր ուսումնասիրած թեմաների շրջանակներում եւ տալիս ենք երեխաներին նորից բացահայտումներ կատարելու հնարավորություն, ուրախություն ենք պարգևում եւ երեխաներին եւ ծնողներին եւ շատ ակտիվ մասնակից ենք դարձնում ծնողներին։ Սկզբնական փուլում ծնողները շատ կաշկանդված էին, գիտեք, մեծահասակները մի քիչ կաղապարների մեջ են, բայց երբ որ մեր գործունեության մեջ ամրագրվեց այս գործելակերպը, ծնողները սկսեցին ավելի մտերմանալ, ավելի բացվել, ավելի հետաքրքրված մարդիկ դառնալ իրենց երեխաների կրթության եւ դասիրակության նկատմամբ եւ դարձան մեր ամենալավագույն դաշնակիցները։ Հիմա ես կներկայացնեմ իմ այն փորձը, որը իրականացրել եմ տարիներ առաջ 2006 թվականին։ Եվ այն ժամանակ, երբ ես փոքրիկ միջոցառումներ էի իրականացնում, ես հասկացա, որ իմ գործընկերների շատերին հետաքրքրում է այդ թեման, և ես որոշեցի
ամբողջացնել իմ փորձը եւ ներկայացնել նաեւ գիտեք նախկինում գոյություններ նախաշավիղ գիտակրթական հանդես, որտեղ մարդիկ կարողանում էին իրենց նորարարությունները ներկայացնել, հետաքրքիր մասնագիտական նյութեր էին տպագրվում, ափսոս որ այսօր այդ գործընթացը այլևս գոյություն չունի, դա հնարավորություն էր տալիս օրինակ այն ժամանակ ինձ որպես սովորական դաստիարակի ներկայացրել իմ գաղափարները, իմ նկատառումները. Ուրեմն այն մատիկ ամփոփում, որի մասին ես ուզում եմ խոսել, դա իրականացրել եմ 2006 թվականին եւ հիմքում ունեցել եմ Հովարդ Գարդների բազմաբնույթ մտածողության տեսությունը, այն անվանել եմ 7 բանալի, 7 հրաշք եւ այն ժամանակ Գարդների առաջարկած մտածողության տեսակները 7 էին, ներկայումս դրանք արդեն 10 են դարձել, բայց այն ժամանակ դեռևս 7 էին։ Ես նախորդ սրանք այն նախաշավերներ են, որտեղ որ հրապարակվել են այդ նյութերը, ես հատուկ նկարներ դրել եմ, որտեղ շատ մարդիկ ինձ հասակակիցները հնարավոր է որ ձեռք բերած լինեն, եւ նաեւ այն հրատարակվել է տոնական ողանջներ գրքում։ Ուրեմն նախորդ ծնողների հետ ես իրականացրել եմ մտածողության ձևի որոշարկում ըստ այդ խմբի, Հովարդ Գարդների խմբի ներկայացուցիչ Թոմ Արմստրոնգի հարցաշարի։ Հարցաշարը հետևյալ տեսքն ուներ։ Առաջին հարցը, որ ես տալիս էի հարցաշարը սկսելուց առաջ, դա այսպիսին էր. Ձեզանից ով է կարծում, թե ինքը խելացի է։ Բնականաբար կարծիքներ են լինում, որ բոլորս էլ կարծում ենք, որ խելացի եւ ոչ ոք մանավանդային մեջ իր խելքից երբեւե չի բողոքում։ Հետո ըստ տարբեր մտածողության ձևերի մշակված եւ ծնողները վերջում հանրագումարում ընդունում են, թե իրենք մտածողության որ ձևով են ուզում այսօր մասնակցել մեր թեմատիկ ամփոփմանը։ Այս նյութերը 2006 թվականին են պատրաստել եւ այսօր կարողանում եմ այն կիրառել։ Տեսեք, աշխարհը խումբը պետք է հարցերին պատասխանել երկելով կամ պարելով, մյուս խումբը, որը լեզվական մտածողության խումբներ, հանրային պետք է պատասխաներ ոտանավոր հորինելով, հաջորդ խումբը տարածական մտածողության կրողները պետք է պատասխանեին նկարելով, ներանձնային մտածողության խումբը նոր հանելու հորինելով, մյուս խումբը միջանձնայինը խումբը պետք է որոշեր ինչ ձևով են պատասխանելու, տրամաբանական մաթեմատիկական մտածողություն ունեցող ծնողների խումբը պետք է գլուխ կոտրուկ պատրաստեր, որը արտացոլում էր հանելուկի պատասխանը կամ ինչ-որ գծապատկեր ստեղծեր, եւ մարմնաշարժողականը բնականաբար երաշխիքի ուղեկցությամբ պետք է ներկայացներ հանելուկի պատասխանները։ Հանելուկները վերծված էին հենց մեր թեմաներից, 7 թեմաներից։ Ես ինքս մարմնաշարժողական եւ տարածական մտածողության կրող եմ եւ անպայման պետք է ինչ որ անում եմ, ես պետք է նկարեմ, որ ինքս լավ հասկանամ, որպեսզի պարապմունքի ընթացքում չշփոթվեմ, դրա համար ես սա իմ ստեղծած այն ժամանակվա ծրագիրն է, որտեղ բոլոր քայլերը, նույնիսկ սեղանների դասավորությունը, ամեն ինչ ես պատրաստել է, որ մենք հայաց գցեմ եւ շարունակեմ աշխատել, աշխատանք չտուժի։ Ուրեմն 7 թեմաներն էին մրգեր, բանջարեղեն, բնության երևույթներ, համայնք, խմբի երեխաներ, կենդանիներ, երևի 7-ը լրացա։ Մի խոսքով շատ հետաքրքիր, անշտապ ուրախ մտնոլորտում ըստ սեղանների, իսկ սեղանները համարակալված են, որպեսզի մենք չշփոթվենք, սեղանները համարակարել են, որպեսզի հերթ պահպանենք, որ նաև շատ կարևոր հանգամանք է, եւ հերթով պատասխանում էին, մենք խրախուսում էինք ծափերով,
ուրախանում էինք, երեխաները շատ երջանիկ էին, որ ծնողները ներգրաված էին միջալոց, մեզ մոտ ավանդույթ դարձավ նաև հայրիկ ծնողների մասնակցությունը, ընտանիքի տատիկներն էին շատ ակտիվ սկսել մասնակցել, և դա մեզ համար շատ կարևոր էր, որ ընտանիքը ամբողջական շահագրգված է երեխայի որակի ալտրչության և ընդհանրապես նրա աճի զարգացման բոլոր հարցերով։ Եվ այսպես իրականացրինք այս հետաքրքիր փորձառությունը ամենավերջում, քանի որ Հովարդ Գարդների մտածողության այս տեսակները պիցայ ձևով են դասավորված, որպեսզի այս հանդիպումը շատ անմոռաց լինի, մեր ծնողներին նախորոք խնդրել է, որ պիցաներ պատվիրեն, և 7 մասերի բաժանած պիցաները վերջում բերեցին, բոլորին հյուրասիրեցին, և շատ տպավորիչ թեմատիկ ամփոփում դարձավ։ Եվ ես որոշեցի անպայման կիսվել այս նյութով, հետագայում եթե ցանկություն ունենաք, եթե նախաշավիղը չգտնեք, ես կարող եմ ձեզ տպագրական տարբերակը ուղարկել, որպեսզի դուք ուսումնասիրեք, եթե ձեզ հետաքրքրի։ Շատ սիրով այս նույն պարապմունքը, բայց լրիվ այլ բովանդակությամբ, ես իրականացրի նաև մեր գործընկերների հետ անցյալ տարի, երբ որ ես դարձա Էդո Արմենիայի դեսպանը, և նոյեմբերյան եկան մեր բազմաթիվ գործընկերներ, մոտարապես 57 հոգի մեր աշխատակազմն էր գումարած, և Էդո Արմենիան օգնեց տրանսպորտային ծախսերը հոգած, որպեսի Հայաստանի տարբեր վայրերում բնակվող նախադպրոցական մանկավարժները մանկասնագիտական այցելություն իրականացնեն և դիտարկեն և մեր մանկապարտեզի ուսումնական միջավայրը, և դասերակների թղթապանակները, և նաև իհարկե եսինչ չենների, եթե որևէ դաս պլանավորած չլինեի։ Եվ ես փորձեցի նրանց հետ ևս իրականացնել այս դասը, իհարկե այլ ձևով ստացվեց, բայց հավատացնում եմ, որ շատ ուրախ, շատ հետաքրքիր անցավ։ Էդո Արմենիայի էջում կարող եք գտնել տեսանյութը, որը պատրաստել է մեր գործընկերուհի Իրինա Բաղդասարյանը, բոլոր դետալները նախորոք նկարել էր, և էլի նորից մենք որոշեցինք ներկա մասնակիցների մտածողության ձևը, որը շատ հեշտ է իրականացնել, հետո մասնակիցները պատասխանեցին յուրաքանչյուրը իրեն բաժին ընկած պատկերի շուրջ պատասխանեց հանելուկին, որպեսի մեր որոշած տարբերակով հաջորդ թիմի անդամները հերթով գուշակեին պատասխանները։ Տեսեք, այստեղ ես ներկայացրել եմ 2 մասնակցի պատասխանը, որը պետք է գրավոր լիներ, և վերևում էլ մեր պիցանը, որը արտացոլում է մտածողության ձևերը։ Այդ հանդիպման ավարտին, իհարկե օրը սկսվել է ժամը 10-ին, ավարտվել է ժամը 5-ին, բայց ես ուզում եմ ներկայացնել միայն մեր թեմատիկ ամփոփման այս տարբերակի փորձարկումը մեծահասակների հետ, դե մեծահասակների հետ մենք իրականացրինք նաև ելքի քարտեր, և ելքի քարտերում նրանք անվանեցին, տեսեք, մտածողության այն 3 ձևերը, որոնց իրենց բնորոշ է, և պատասխանեցին նաև մեկ հարցի, թե ինչպես են սիրում դաս պլանավորել, ինչ է անհրաժեշտ, տեսեք, մասնակիցը գրել է, որ լրություն է անհրաժեշտ, մուսա է պետք իրեն, որ սկսի պլանավորման գործընթացը, ներքին հանգստություն, ժամանակ, առողջություն, մյուս մասնակիցը ուրեմն էլի լրություն, էլի ներքին հանգստություն, կողմնորոշում, ժամանակ և մի գաղաց սուրճ։ Ահա այսպիսի հետաքրքիր ելքի քարտերով մենք ավարտեցինք Էդո Արմենիայի հանդիպումը, տեսեք այստեղ այն փուլն է, որտեղ ես ներկայացնում եմ ծիածանի 7 գույներով այս պատկերը, և մտավոր գրոհի միջոցով մենք ուզում ենք սկզբից իմանալ, թե ինչ են կարծում, ինչ է սա, և այստեղ մենք գրառել ենք իրենց արձագանքները, հետո արդեն տեսեք թիմերը պատրաստվում են, և շատ հետաքրքիր ձևով ներկայացրին իրենց պատասխանները, ուրախացան, զվարճացան, երգեր հորինեցին, և այդ ամեն ինչը մենք ամփոփեցինք դեմարդեմ շրջաններ ռազմավարությամբ,
Եվ մասնակիցները իրենց տպավորությունները 3 անգամ կիսում են իրենց գործընկերների հետ։ Այստեղ էլի Էդու Արմենիայի այցելության տարբեր դրվագներն են, որտեղ մեր գործընկերները ծանոթանում են դասյարակի թղթապանակներին, ուսումնական միջավայրին եւ հետաքրքիր, այստեղ հետաքրքիր խաղ ենք իրականացրել, նվեր ընկերոջը յուրաքանչյուր մասնակից բերել էր իր հետ փոքրիկ նվեր, փակ նվեր եւ համարների փոխանակությամբ մենք այդպիսի հուշեր տարանք մեր գործընկերներին։ Հիմա ես կներկայացնեմ տակավի վերջերը իրականացրած մեր թեմատիկ ամփոփումները մանկապարտեզի 6 խմբերում։ Սա ընկեր Նարայի եւ ընկեր Լիլիթի խումբ է եւ տեսեք, իրենք փոքրիկներ են, կրծրել երկրորդ խումբը, բնականաբար ամեն ինչ պլանավորելիս մենք պետք է հաշվի առնենք երեխաների տարիքը, կարիքները, հետաքրքրությունները եւ ընկեր Նարան, ընկեր Լիլիթի եւ մյուս դասյարակների հետ միջայլոց մեր մոտ թիմ է աշխատում եւ այդպիսի պարապմուն կամ միջոցառում չկա, որ ասենք մի հոգին պլանավորի։ Միշտ միմյանց հետ խորհրդակցում են մանկավարժները եւ հետաքրքիր լուծումներ են տալիս։ Էլի եմ ասում, այս առաջադրանքների մասին ոչ մի երեխա տեղյակ չէր։ Ամեն ինչ արվել է բախտնի, որպեսզի իրենք եւս մեկ անգամ բացահայտում կատարելու, ուրախանալու, զվարճանալու, իրենց գիտելիքը ցույց տալու, ծնողներին ուրախացնելու հնարավորություն ստանան։ Տեսեք, այստեղ ընկեր Նարան շատ հետաքրքիր բաներ մտածել։ Մինչև այն պահը, երբ երեխան պետք է ընտրեր միրգը կամ բանջարեղենը, ընկեր Նարան հետաքրքիր ձևով թղթի հետևի մասում անում փակցրել էր մրգի նկարը, բայց հակառակողությամբ եւ լուսատուի միջոցով, տեսեք, այստեղ փոքրիկ ֆանարիկ է եւ նրա միջոցով երեխան մոտեցնում կամբանյարեն պիտանտրի, լույսի ասորման շնորհիվ հիմակները գնում էին, ընտրում են և տեղադրում են համապատասխան զամբյուղի մեջ։ Սա կրծեր երկրորդ խմբի։ Ես ասեմ, որ այս տարի առաջին անգամ մենք կիրառեցինք բոլոր ոլորտների ներառմամբ թեմատիկ ամփոփումները։ Երեխաները եւ ցուցադրեցին այս 2.5 ամիսների ընթացքում ձեռբերած շարժողական հմտությունները, վազեցին, ցապկեցին, բարձրացան ամնամարզական պատ, այսինքն բոլոր այն հիմնական կարևոր շարժումները, որը բխում է իրենց տարիքային խմբի պահանջներից։ Հաջորդը ընկեր Նազիկի եւ ընկեր Ալիսայի խումբն է, որտեղ ուղղակի այնպիսի ուրախություն էր, այնպիսի ծնողներ, այնպիսի դրական էմոցիոնալ վիճակում էին, որ անպատկերացնելի, եւ մենք էլ իրենց հետ միասին տարբեր հետաքրքիր գործողություններ կատարեցին երեխաներ, բայց ես ուզում եմ առանձնացնել հենց ծնողների մասնակցությամբ իրականացված խաղը, շատ հնարամիտ խաղեր մտածել ընկեր Նազիկը, այստեղ միրգ է գտնվում այդ զուգաբուլպայի ներքևի մասում, իրենք պետք է իրենց գլխին հագցնեն եւ բուլավաները հերթով գլխուի շարժումով բուլավաները գցեն եւ վերադառնային փոխանցեն հաջորդ ընկերոջը։ Տեսեք, յուրաքանչյուր գործողություն ընկեր Նազիկ այնպես է անում, որ երեխան անպայման պետք է բացահայտման միջով անցնի։ Այս երկու փուչիկները, որ ինքը բերել է, մինչև փուչիկները չպայթեցնեն, չեն իմանալու, թե հաջորդ գործողությունը որ։ Փուչիկները պայթեցնելուց հետո այնտեղից հանեցին այդ հարցերը եւ անցան իրենց հաջորդ գործունեությանը։ Այստեղ ընկեր Խասմիկի եւ ընկեր Տաթևիկի խումբն է, ավակ խմբի երեխաներն են, բնականաբար իրենց շարժողական ակտիվություն ավելի շատ է, նրանք պարկի միջով անցան, ցապկեցին, հեծանիվ վարեցին, բարձրացան մարմնամարզական պատը եւ հետո տարբեր հետաքրքիր ռազմավարությունների միջոցով շատ հետաքրքիր ցուցադրեցին իրենց սովորած նոր գիտելիքները, իրենց հմտությունները, առանձնացրին բանջարեղենը,
Կաղամբապուրի համար հաշվեցին, տեղադրեցին եւ նաեւ ձևավորեցին մրգային ծառը, որտեղ մրգերը իրենք իրենց ձեռքով էին նկարել, հետո դրանք էլ հաշվեցին եւ շատ հաճելի պահեր ունեցան եւ իրենք եւ ծնողները եւ մանկապարտեզի աշխատակիցները։ Սա արդեն մեր ընկեր Շուշանիկի եւ ընկեր Ալիսայի խումբն է, միջին խումբը։ Տեսեք, իրենք էլ շատ հետաքրքիր շարժողական խաղ իրականացրին, աշճանաբար ընկեր Շուշանիկը իր հետևից տանում էր որոշակի շարժումներ ցուցադրելով, իր հետևից տանում էր խմբի յուրաքանչյուր անդամին, եւ պատկերացրեք ինչ ֆիզիկական ակտիվություն է դա պահանջում հենց դասերակից, ցավկելով, ուրախանալով, երգելով, վերահսկելով, որ բոլոր իր հետևից կան, այստեղ շատ հետաքրքիր ռազմավարություն իրականացրեց ծնողների հետ։ Երեխաները երգ փոքրիկ նավատ երգը, ծնողները արդեն նախորդ պատրաստված երգի բառերին համապատասխան պատկերները տեղադրում էին երգի յուրաքանչյուր հատվածում եւ ելի շատ հետաքրքիր գունագեղ աշխուժ առաջադրանք էր։ Այստեղ եւս ելի երկու զամբյուղների մեջ երեխաները մագնիսական, չէ, սոսունձում են միրգը կամ բանջարեղենը եւ տեղադրում են համապատասխան զամբյուղների մեջ։ Եղավ այնպես, որ երեխաները սխալվեցին, հետո իհարկե ավարտին ընկեր Շուշանիկը օգնեց, որ գտնեն ճիշտ տեղը մրգի կամ բանջարեղենի։ Սա էլ է շատ նորմալ, որովհետեւ մենք գիտակցում ենք, որ սխալվելու իրավունք երեխան պետք է ունենա եւ պետք չէ ոչինչ իր փոխարեն կատարել։ Հիմա անցնենք հաջորդին։ Այստեղ էլի ամենափոքրիկների խումբն է։ Տեսեք, թե ինչքան տատիկներ են եկել։ Մենք ընկեր Թագուհու եւ ընկեր Լիլիթի խումբն է, ինչքան հնարավոր է, այս փոքրիկներ սեպտեմբերից են գալիս։ Մյուս կրտսեր երկրորդ խումբը գալիս է հունիսից, բայց այս փոքրիկները ընդամենը երկու ամսվա, այսպես ասած, փորձ ունեն մանկապարտեզային, բայց դա չխանգարեց, որ իրենք էլ հնարավորինս ուրախ լինեն, ճիշտ է, մեկ-մեկ վազում էին մայրիկների մոտ, բայց դա շատ նորմալ է, նորից վերադառնում էին եւ ինչ կարողացան, այն էլ կատարեցին։ Մենք փորձեցինք նաեւ ակտիվացնել մայրիկներին, այստեղ ես ընդերցում եմ հեքիաթից մեկ նախադասություն եւ մայրիկները բոլորը գուշակեցին, թե դրանք որ հեքիաթից են, եւ այստեղ կիրառեցինք նաեւ մի շատ հնարամիտ քայլ։ Երեխաների խաղալիքների մեջ կային այսպիսի փոքրի պայուսակներ շղթայով, որպիսի մենք հենց այնպես իրենց այս հանդիպման ավարտին կոնֆետներ չնվիրենք, այլ անպայման դրա փոխարեն իրենք առաջադրանք կատարեն։ Մենք իրենց առաջարկեցինք բացել շղթան, չարչարվել, բացել շղթան եւ այնտեղից հանել կոնֆետը։ Եվ պատկերացրեք, բոլոր երեխաները այս չափորոշիչը կարողացան իրականացնել, իրենք պետք է կարողանան աշճանապել նաեւ իրենց հագուստների շղթաները բացել փակել, եւ այս հմտությունը կարծում եմ, որ կամաց-կամաց ավելի իրենց մոտ կզարգանա։ Տեսեք, էլի շարժողական, հնարավոր իրենց հնարավորությունը նման նրանք մարմնամարզական նստարանի վրայով քայլեցին, ցատկեցին, մի քիչ բարձրացան մարմնամարզական պատի վրա եւ վերադարձան։ Եվ էլի ծնողները, տատիկները շատ ակտիվ էին եւ շատ ուրախ, ամենակարևորը մեզ համար դա էր։ Սա ընկեր Գայանի եւ ընկեր Տաթևիկի խումբն է, ավակ խմբի երեխաներ են, անասելի հետաքրքիր, ուրախ պատմություն ստացվեց իրենց թեմատիկ ամփոփումը։ Այնպիսի հետաքրքիր խաղեր մտածել ընկեր Գայանեն, այստեղ ինքը երեխաներին առաջարկում էր ցույց տալ իր մարմնի մասերը, եւ երբ ասում էր այն պատկերի անունը, որը դրված էր սեղանին, երեխաները պետք է քաշեին այդ պատկերը իրենց առաջ, եւ շատ ուրախ, հետաքրքիր եւ շատ կարեւոր, որ ընկեր Գայանեն, տեսեք, ընտրել էր մեր Հայաստանի խորհրդանիշները, գերբը, դրոշը, Հայաստանի քարտեզը եւ այլն։ Այստեղ էլի նորից դասերակների նորարարությունը, այս Կյուրիկի բերանը այնքան բացվածք ունի, ինչպիսին ընկույզի չափն է, եւ յուրաքանչյուր երեխա գալիս էր թվանշանը վերցնում եւ այդքան ընկույզ էր, ընկույզով կերակրում էր Սկյուրիկին։
այստեղ շատ հետաքրքիր էլի անակնկալ իրավիճակ ստեղծվեց, երբ ծնողները պետք է օղակների վրայով ցատկելով գային ընկերգայանին իրենց ականջին շշնջացել էր ինչ որ գործողություն, որ պետք է կատարեին, եւ պատկերացնում եք ծնողներից առաջինը պետք է գար եւ իմ մատից մատանին հաներ։ Եվ այդ պահին ինքը սայթաքեց, ես էլ չհասկացա ինչ է կատարվում, տեսնում եմ, որ ինքը ուղղակի մեծ արագությամբ ուզում է մատանից հանել, հետո նոր հասկացա, որ ինքը ուղղակի առաջադրանք է ստացել, եւ էլի շատ ուրախ աշխուժ վարճալ, տեսեք երեխաները ինչ հանգիստ նստած են, իրանք չեն խանգարում, ուրախանում են, որ իրենց մայրիկները իրենց կողքին են, մասնակցում են իրենց ուսումնասիրության պրոցեսին, եւ բնականաբար ինչքան դրական տպավորություններ ստացան նաեւ մայրիկները։ Այս խոսքերը պատկանում են Հովարդ Գարդներին։ Հուսով եմ, որ այս գաղափարներն օգտակար կլինեն ուսուցման ընթացքում, քանի որ մեծացնում են հավանականությունը, որ յուրաքանչյուր երեխա կկարողանա սովորել իր լիարժեք ընդունակություններին եւ ներուժին համապատասխան, ինչը պետք է դառնա կրթության գլխավոր նպատակը ամբողջ աշխարհում։ Խոսքը մտածողության ձևերի մասին է։ Որոշ տեսաբաններ կան, որ ժխտում են մտածողության ձևերի առկայությունը, բայց երբ որ ես իրականացրի այսպիսի առաջին փորձառություն, հասկացա, որ կարելի է ամեն ինչի դիմել, որպեսզի այս փորձառությունները անցնեն հետաքրքիր, տպավորիչ, եւ երեխաները բավականություն ստանան, եւ ընդհանրապես կրթական գործընթացը իրենից պետք է ներկայացնի եւ շատ լուրջ գործողություններ, եւ շատ ուրախ, հումորով լեցուն, աշխուժությամբ լեցուն, անակնկալներով լեցուն իրադարձությունների շարք, որի կենտրոնում գտնվում է երեխան եւ որը առաջին հերթին պետք է հետաքրքրի հենց երեխային, որտեղ մենք սիրում ենք ասել մանկակենտրոն կրթություն, երեխայակենտրոն կրթություն, բայց երբ որ նայում ենք այն իրավիճակին, որ այսօր գոյություն ունի մեր համակարգում, մենք հասկանում ենք, որ շատ աշխատանք ունենք իրականացնելու, եւ դեռևս այդ դրանք ուղղակի արտահայտություններ են։ Երբ որ ես ուսումնասիրում եմ, ես ուղղակի մի երկու բառ ավելացնեմ եւ մեծ սիրով կլսենք ձեր հարցերը։ Երբ որ ես տեսնում եմ, որ աշնանը միակ գերիշխող թեման ոսկե աշունն է, ես հասկանում եմ, որ մենք աշնանը կարող ենք շատ ուրիշ այլ թեմաներ ուսումնասիրել եւ ներառել մեր թեմատիկ ամփոփում, եթե չեք ուզում անվանել, այլ ձևով կարող եք անվանել, բայց աշունը միակը չէ, որ պետք է ներառվի աշնանային այդ մեր ցերեկույթի մեջ։ Ժամանակը շատ արագ անցնում է, երեխաները շատ բացահայտումներ պետք է կատարեն, պետք է ամենակարևոր իրենք դառնան սովորող, մենք պետք է իրենց սովորեցնենք սովորել, իսկ սովորել սովորեցնելու համար անհրաժեշտ է, որ երեխան մասնակցի այդ գործընթացին եւ բոլոր հնարավոր միջոցներով, այսինքն մենք դասը չվերածենք մենախոսությամբ, մեկ կոմպլեկտ նյութ տնենք եւ հարցնենք մի քանի երեխաներին, ստուգենք իրանց իմացությունը եւ ավարտենք։ Դասը պետք է լինի խթանման փուլով, որը պետք է հետաքրքրություն առաջացնի երեխաների մոտ, հետո իմաստի ընկալման փուլում պետք է անպայման պլանավորենք նախորդ պատրաստելով նյութեր, այնպիսի գործողություններ, որին մասնակցեն բոլոր երեխաները, եւ նաեւ կիրառելով ժամանակակից մոտեցումներից ձևավորող գնահատման մոտեցումը, ոչ թե շտապենք արագ պարապմունք ավարտելու եւ զեկուցելու, որ մենք արել ենք ամեն ինչ, այլ ետ վերադառնանք այն երեխայի մոտ, ով դեռ ինչ որ դժվարություններ ունի, օգնենք իրեն, նրան առաջ տանենք այնտեղից, որտեղ ինքը գտնվում է, եւ մեր թեմաները անպայման պետք է սկսենք երեխաների առօրյայից, իրենց ամենահարազատ մասից, որտեղ իրենք ապրում են։ Մեր թեմաները պետք է լինեն ընտանիք, հայրենեզերք, ընկերներ, հետո մարմնի մասեր, հագուստ, բնության երևույթներ, այսինքն դրանք այն ամենակարևոր թեմաներն են,
իրենց ինքնությունը, որը օգնի մեզ նախ ճանաչել երեխային, հետո սկսել աշխատել հենց երեխայի համար, հենց այդ խմբի կարիքների համար, չէ՞ որ եւ երեխաներն են տարբեր, եւ խմբի կարիքներն են տարբեր, եւ պատրաստի ինչ որ ձևաչափեր չկան, որ մենք վերցնենք, բերենք մեր խմբում իրականացնենք եւ հաջողության հասնենք։ Մենք պետք է ուշադիր դիտարկենք երեխաներին, բացահայտենք նրանց հնարավորությունները, բացահայտենք ինչու չեն նաեւ մտածողության ձևերը, օգնենք, եթե երեխան լավ երգում է, շատ լավ է, ասենք կամ նկարչությունից, օգնենք, որ ինքը պատասխանը ձևակերպի հենց մտածողության այդ ձևով եւ ինքնադրսեւորվի։ Եվ մեզ համար չպետք է լինեն երբեւե լավ կամ վատ երեխաներ, ընդունակ կամ անընդունակ երեխաներ, սա երևի մի քիչ շատ ծեծված նախադասություններ են, բայց երբ որ մենք աշխատում ենք բոլոր երեխաների համար, մենք հասկանում ենք, որ շատ ավելի հետաքրքիր է, երբ մենք բացահայտումներ ենք անում, երբ մեզ հետաքրքրում է միայն ճիշտ եւ արագ պատասխանները, արդեն մենք ուրեմն ահագին փոխելու բան ունենք։ Այսքանը, սիրելի գործընկերներ, հիմա մեծ սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Մենք միայն ուզում ենք ձեզանից շնորհակալություն հայտնել։ Իսկապես շատ հետաքրքիր է ձեզ լսելը, մենք ձեզանից շատ սովորելու բան ունենք։ Ուրախ ենք, որ ունենք ձեզ, Տիկին Խանգերտյան։ Շնորհակալություն ազգանունությամբ, բայց այսօր նպատակադրված եմ, որ անպայման հարցեր տաք։ Սեդա ջան, դու մեզ հետ ես։ Տիկին Փարանձը, այո, Աննան հարց ունի, միացեք Աննան ջան, խոսեք։ Աշխատեք հարցեր տալ, ես էլ ձեզ եմ շատ սիրում, բայց եկեք փորձենք իրար օգնել եւ բացահայտել մեր խնդիրները այս ներկայացված թեմայի եւ մնացած հարցերի վերաբերյալ։ Աննա ջան, խնդրեմ։ Բարև ձեզ, ընկեր Փարանձեմ, հարց չունեմ, բայց արտահայտվել չեմ կարող։ Չարտահայտվել չեմ կարող։ Ուզում եմ ասել, որ հպարտ եմ ձեզանով եւ մեր հրաշք թիմով, որ շարունակում եք նույն ոգով աշխատել։ Շատ կարոտում եմ բոլորին։ Նորանալ եմ Աննա ջան։ Դու բալիկիդ մեծացրու, որ նորից միանաս մեր թիմին։ Հարց։ Ես մի հատ հարց ունեմ, եթե կարելի է։ Ուզում եմ Հուսինե ջան։ Տիկին Փարանձեմ, ճիշտ ասած հարցս այնքան այս պահին, այս նյութին չի վերաբերվում, ինչքան ինձանից հետո Միկին խոսեցա, ոնց որ թե Գյումրիից էր, որ պատմեց երեխաներին տարել ենք հուշարձան, այս կողմենքում։ Հարցս ավելի շատ վերաբերվում է հիմա Ստեփանակերտում էլ կա, օրինակ, շատ մեծ պատ, որտեղ այդ զոհված զինծառայողների նկարներն են։ Ուզում եմ հասկանալ, ինչքանով է ճիշտ երեխաներին այդտեղ ընդհանրապես տանել կամ չտանելը։ Կարևոր հարց բարձացրեք, Լուսինե ջան։ Տեսեք, մենք եթե ուսումնասիրենք երեխաների հոգեբանությունը, մենք շատ բան կպարզենք նրանք մահվան մասին, վաղճանի մասին, դեռևս պատկերացումներ չունեն։ Եվ այս տխուր միջավայրը, որ ստեղծվել է այս 3 տարիների ընթացքում եւ չի հանգուցալուցում, բնականաբար դա շատ է ազդում մեր երեխաների վրա։ Ես ուղղակի խորհուրդ կտամ վեր բարձրանալ այդ թեմաներից, երբ որ երեխաները արդեն ինքնուրույն կլինեն, գրել կարդալ կսովորեն, իրենց կձևավորվի իրենց մտածողությունը, ավելի լուրջ ձևով կնայեն հարցերին, առայժմ եկեք իրենց հետաքրքրող, իրենց բացահայտող թեմաների շուրջ պտտվենք, որովհետև տեսեք, իրոք շատ թեմաներ կան, որ պետք չի իրանց դրանց մեջ ներառել, որովհետև առանց այն էլ ընտանիքներում այդ խոսակցությունները դեռևս չեն դադարում, հեռուստացույցը նույն բանն է ասում, մայրիկների, հայրիկների քննարկումներ ընտանիքներում այդ մասին են, եկեք մանկապարտեզում զբաղվենք երեխաների ինքնության բացահայտմամբ եւ իրենց համար հետաքրքիր կրթական բովանդակություն ապահովելով։ Եկեք իրենց մասին մտածենք, էլի եմ ասում, ոչ միայն ասենք մենք իրականացնում ենք մանկակենտրոն կրթություն, այլ սկսենք հենց այսօրվանից այդ քայլերը իրականացնել եւ գնալ փոփոխությունների։ Ասեմ ինչու,
նույնիսկ երեք ու այսօր իմ սահակաշարը փոփոխություններ գրեց, որովհետև տեսեք իրավիճակային լուծումներ ես տվեցի, որոշ բաներ հանեցի, հասկացա, որ կարող է տեխնիկան էլի դավաճանել, եւ ես հայտնվեմ այնպես իրավիճակում, որ չկարողանամ վերջապես գործընկերներից հետ կիսվել իմ նյութով։ Փոփոխությունները ամենակայուն երևույթներն են։ Այսօր եթե մենք չգնանք փոփոխությունների եւ էլի նորից սենց գիղց հայրենասիրական մոտիվներով առաջնորդվենք, դա նախադպրոցական տարիքի երեխային հասանելի չի։ Չեմ ասում, այնքան պլան կանիչացնենք, որ երեխային ուղղակի սենց զվարճալի ինչ-որ բաներ առաջարկենք ու վերջ, ոչ, շատ լավ գիտենք, որ երեխաները անսահմանափակ հնարավորություններ ունեն եւ չբացահայտված հնարավորություններ ունեն։ Ուրեմն, տեսեք, այս թեմատիկ ամփոփումներ, որ իրականացրին, ես չգիտեմ ինչպիսի բավարարությամբ սկսեցի հաջորդ օրվանից սենց շունչ քաշել եւ ուրախանալ, որ ես ինչպիսի թիմ ունեմ ես, ոնց են իրենք հասկանում երեխաներին, ինչքան կապված են երեխաները իրենց հետ, ինչքան հարաբերություններ ընտանիքների հետ, այնքան դինամիկ է, այնքան մենք էլ ենք կոնֆլիկտներ ունենում, մենք էլ ենք բախումներ ունենում, գիտեք, ընտանիքները տարբեր են, արժե համակարգեր տարբեր են, բայց ամեն ինչ պետք է տանի դեպի համագործակցություն, ոչ թե հակառակը, ամեն ինչ պետք է լինի այդ հերակոմ կապերի ներսում, ընտանիք, երեխա, մանկապարտեզ, անթադ այս արդյունավետ եռանկյունը պետք է գործի, այս արդյունավետ բառը ես վերջերս սկսել եմ շատ օգտագործել, որովհետև իմիտացիան ուրիշ է, իմիտացիոն կրթությունը ուրիշ է, արդյունավետ կրթությունը լրիվ ուրիշ է, մենք կարող ենք փոքրիկ մի քանի քայլ կատարել, բայց դրանք լինեն իրատեսական, կյանքի հետ կապված, երեխային հետաքրքրող, նրան բոլոր ոլորտները զարգացնող, բայց երբ որ մենք սկսեցինք ինչ որ կեղծ օրակարգեր նորից առաջ բերել եւ ցույց տալ, որ մենք շատ ենք, ասենք կա այդպիսի մարդ, որ չի սկացել այդ զոհերի համար, կա այդպիսի մարդ, որ սրտի կսկիծով ամեն օր չի դիտել իրանց լուսանկարները, կամ մինչեւ այսօր մենք գերիներ ունենք, չկա այդպիսի հայ մարդ, ում այդ փաստերը չանանք ստացնեն, բայց երեխաները առանց այն էլ գտնվում են իրավազուրկ վիճակում հենց մեր պատճառով, որովհետև մեզ նյարդերն էլ են արդեն տեղի տալիս, մենք մեր ամբողջ էներգիան ծախսում ենք այս հարցերը քննարկելու վրա եւ ժամանակ չենք տրամադրում երեխաներին։ Այ եթե նկատում ենք, մենք այնպիսի խաղեր ենք պատրաստել, որ ծնողները կարող են շատ ազատ երեկոյան ժամերին իրենց ունեցած հնարավորություններով այդ խաղերը տան իրականացնել եւ առանձնապես գրքերի մեջ կամ համացանցի մեջ չմտնել եւ ընտանիքի հետ իրականացնել եւ երեխաների հետ, ընտանիքի մյուս երեխաների հետ, այսինքն այնինչ որ անում ենք պետք է հասցեական լինի, ուղղված լինի եւ ընտանիքներին եւ անհատ երեխային եւ ընդհանուր մեծ խմբին, որտեղ մենք ունենք եւ խմբային հետաքրքրություններ, որով պետք է զբաղվենք, որտեղ իրենց սոցիալիզացիայի հարցը շատ կարևոր է մեզ համար, եւ երեխային անհատապես առաջ տանելու խնդիր ունենք, դրա վրա եւս պետք է ժամանակ ծախսենք։ Շատ շնորհակալ եմ, հասկացա։ Սեդա ջան, մենք ինչքան ժամանակ ունենք, որ չչարաշահենք։ Դե, կարծում եմ 10 րոպե եւս եւ վերջ, բայց հարցը ձեռքից չեմ տեսնի, եթե կա միացեք ժողովուրդ, բարձրախոսն անջատված են։ Հա, չէ, ձեռք չեմ տեսնում։ Կարող եմ ես խոսել։ Իհարկե։ Բարի ձեզ նորից։ Բարի ձեզ։ Ուրեմն մենք ամբողջ մեր թիմով միացել ենք Չարենցյանի հեքիաթ մանկապարտեզն է եւ մեր մոտից երկու հոգի, Գոհարի եւ Թագուհին, մասնակցել են անցած տարվա բազանբնույթ մտածողության այդ սեմինարին եւ այստեղ աղջիկներին իրենք իսվել են իրենց գիտելիքներով ստացած եւ փորձում ենք ամեն կերպ մենք էլ այդ նույն ձևով աշխատել, ասեմ, որ հիմա մենք փորձարարական ծրագրով աշխատանքների մեջ ենք ներգրաված նախարարության կողմից եւ մենք էլ մեր յուրաքանչյուր շաբաթը վերածել ենք թեմատիկ շաբաթների, այդպես ավելի գտել ենք ավելի ճիշտ է երեխաներին թեմա տալը եւ
ինչպես որ դուք ներկայացրեցիք, այնպես էլ մեզ մոտ մանկապարտեզում յուրաքանչյուր երամսյակ ամփոփում ենք երեխաների գիտելիքները, վիկտորինաների, հարց ու պատասխանի, իրենց ստացած տեղեկությունների հիման վրա կազմելով խաղեր եւ աշխատանքներ, խմբանում դահլիճում եւ միևնույն ժամանակ ներգրավում ենք նաեւ ծնողներին, իսկ միջոցառումներ այդպիսին կոնկրետ հենց որ սենց ցուցադրական ստաբիլ երևի երկար ժամանակ է որ այդպես չի բացի տարեվերջան միջոցառումից որ ինքը հենց ամբողջ տարվա երեխաների անցած ուղի հաշվետվությունն է ծնողների ներգրավումը նաև լինում է ցուցահանդեսների ձևով աշխատանքների ձևով երեխաների կամ ասենք եթե խմբում ինչ որ բաներ է պետք լինում եւ այսպես լավ համագործակցելով եւ ծնողներին ներգրավելով խաղի մեջ, աշխատանքների մեջ, ուսումնառության մեջ ավելի հետաքրքիր է լինում եւ ավելի իրենք տիրապետում են այն ամեն ինչին, ինչ որ կատարվում է մանկապարտեզում։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել, որ դուք ձեր փորձով ամեն անգամ կիսվում եք մեզ հետ եւ մենք էլ մեր գիտելիքները ավելի շատ ենք թարմացնում եւ նորացնում։ Շատ շնորհակալ եմ մեր Էդու Արմենիայի այցելությանը մասնակցած բոլոր մասնակիցները, չգիտեմ թե ինչ հրաշալի մարդիկ են, ինչքան հետաքրքրված են, ինչ ակտիվ են, ինչ անկաշկանդ են, ուղղակի ես անկեղծ ասում եմ, շատ եմ կարոտել բոլորին եւ շատ լավ հիշում եմ բոլորին եւ հիշում եմ բոլոր մեր քայլերը, երբեմն նաեւ եթե ժամանակ է լինում դիտում եմ այդ տեսանյութը եւ ուրախանում որ մենք այսպիսի համայնք ունենք։ Եթե ես դա չգիտակցեի եւ մյուս գործընկերները մեր Էդու Արմենյան, Պարադիգման, մյուս հարթակները չգիտակցեին դա, մենք երբեք չենք ստեղծի Facebook-յան խմբեր համագործակցության համար։ Մենք շատ լավ գիտենք, որ մենք հսկայական ներուժ ունենք, ուղղակի պետք է բացահայտենք, այսպես անշահը խնդիր իրար օգնենք եւ նայենք մյուսների առածին, բայց գնանք մեր ճանապարով, գնանք փոփոխությունների ճանապարով եւ հետաքրքիր դարձնենք եւ կյանքը երեխաների համար եւ լճացման պահեր չառաջանան եւ նաեւ ծնողները, գիտեք, ծնողները սիրում են փաստեր, ծնողները ոչ թե իրանց խորհուրդները պետք տան, այլ կոնկրետ փաստեր են պետք։ Սրանից խոսում փաստեր, այ ես հետևում եմ ձեր հեքիաթ մանկապարտեզին, ես շատ լավ տեսնում եմ, թե ինչ հետաքրքիր ռազմավարություններ եք կիրառում։ Սա է մեր իրական ճանապարհը, որպեսզի երեխան, որ 3 տարի է անցկացնում մեր հետ, ամբողջ կյանքում հիշի այդ երջանիկ տարիները, հենց երջանիկ տարիները։ Այստեղ գտնվում են շատ մարդիկ, որոնց մասին ես ուղղակի ուզեի հատիկ խոսել, բայց ես ուզում եմ խոսել Հասմիկ Մամյանի մասին, ով աշխատում է ամենասահմանամերձ մանկապարտեզում փոքրիկ խմբով եւ այնպիսի հրաշալի գործունեություն է ծավալել, եւ սոցիալական ակցիաներ, եւ մաքրության օրեր, եւ ծնողների հետ այնպիսի համագործակցություն կա, որ ապշում ես այսքան գաղափարներ որտեղից էս մարդու։ Այո, պարտադիր չի, որ մարդիկ ապրեն կենտրոնում, քաղաքում, մարդիկ կան, որ հենց փոքրիկ մանկապարտեզներում հեղափոխություններ են անում, փոխում են իրավիճակը եւ չեն սպասում, որ պետական ինչ-որ որոշումով հրաշք կատարվի եւ ամեն ինչ փոխվի։ Այ հիմա լսենք Հասմիկին եւ ավարտենք։ Շնորհակալ եմ շատ ընկեր Փարանձեմ ջան, հիացած եմ եւս մեկ անգամ ձեզանով, միշտ օրինակ եք եղել ու շարունակում եք այդպես մնալ, հետևում եմ, որ հնարավորինս շատ վերցնեմ ձեզանից, այնքան շնորհակալ եմ։ Այստեղ ձեր խոսքում ասեցի, որ հորդ գարդներն ասել եմ մտածողության ձևերի մասին, բայց ես ուզում եմ ասել, որ հենց ձեր այսօրվա այսպես բարակ թեմա ձեր փորձի փոխանակում ինքը եւս գաղափարներ ա տալիս, որը անպայման պետք է օգտագործենք ու չօգտագործելը սխալ կլինի մեր կողմից բոլորից։ Շատ հետաքրքիր մտքեր, նոր գաղափարներ ես վերցրի այսօր Էլի ձեզանից, շնորհակալ եմ շատ։ Ինչպես հարցը մենակ մի բանով եմ ուզում եմ ելի ես ասեմ, որ այդ մեր ժողոված սիմվոլների հետ կապված ես իմ խմբում ելի անց եմ կացել հենց այդ թվին,
որերը հետքի հետ աշխատանք ենք անում, ցավոք, բայց մենք յուղում էլ ունենք մենք զոհեր, ու երեխեքներ ինչ ոնց ուզում ես անես, իրանք էլի լինում են դրան մեջ, ու մի փոքր ներմելու, մի փոքր ուրիշ ուղղությունով տանելու համար մենք մանկապարտեզի մեր բակում փոքրիկ հուշարգի ուղակի երեխեքի հետ բարձր ենք, կտրոններ ենք տեղացել, ու երեխեքի հետ էլ ենք, հիմա մենք ամեն անգամ խնամում ենք իրանք, ու մեր հարգանքը, ես ուզում եմ ինչի եմ սա նշում, որ նաև այդ պետք է մենք ծերման ենք ամեն դեպքում երեխեքի մեջ հարգանքը ու զինվորների մեջ արած այդ կարևոր գործը, որ իրանք անում են մեր բոլորի համար, մենք ուղղակի դրոշ ենք տեղադրել ու խնամում ենք իրանք, այս առանձին այդպես սխուր պահեր չեմ նկարագրում, իրանք չեն տեսնում, բայց այդ խնամք ու հարգանքը մեր, չգիտեմ, ուզում եմ անպայման փոքրուց մեր երեխեքի մեջ մենք սերմաներ ու դա լինի. Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ Հասմիկ ջան, մենք իհարկե չենք կարող թափանցել բոլոր երեխաների հոգիները եւ տեսնել թե իրենք ինչ ծանրությամբ են տանում այս ամբողջ իրադարձությունները, բայց հենց իմ ասածը վերաբերում են նրան, որ մենք շեղենք այդ իրականությունից, որովհետեւ իրենք տուն են գնալու առանց այն էլ իրենք խոսակցությունների մակարդակով, հեռուստատեսային հաղորդումների մակարդակով անընդհատ դեռևս այդ process-ը շարունակվում է, որպեսզի իրենք, բայց շատ լավ տարբերակ ես մտածել, տաղիկներ ցանել, խնամել, դա շատ կարևոր է, շատ կարևոր է, աստիճանաբար է այդ հայրենասիրությունը ձևավորվելու մեր կոնկրետ գործերի, բայց ամենակարևոր հայրենասիրությունը երեխաներին չխափելն է, նրանց օգնել ճանաչելու ինքը իրեն, հարգանք ձևավորել ընկերների, ընտանիքի, ծառի, թփի վերաբերյալ, այդ դա է ամենակարևոր հայրենասիրություն, եւ աստիճանաբար տանել ավելի դեպի ավելի վեր գաղափարներ, բայց այդ գաղափարները միշտ պետք է լինեն կոնկրետ գործերի տակ, ոչ թե ասենք ուղղակի պաթոսով լեցուն մտքեր լինեն։ Շատ շնորհակալ բոլորի փորձի համար, ես հպարտ եմ, որ ճանաչում եմ ձեզ, ես շատ ուրախ եմ, որ կա այդպիսի ակտիվ համայնք, եւ շնորհակալություն եւս մեկ անգամ Էդու Արմենիային, որ մշտապես մեր բոլոր թեմաների կողքին է եւ այսպես շատ հավասարակշռված, շատ նպատակասլաց ձևով մեզ օգնում է բացահայտելու այն թեմաները, որոնք հետաքրքրում են մեր դասերակներին, որոնք խնդրահարույց են եւ որոնց վերաբերյալ մեր փորձը մենք բոլորս կուզենայինք կիսվենք եւ ներկայացնեինք, որպեսզի նոր գաղափարների ծնունդ տային մեր գործընկերներին։ Շատ շնորհակալություն բոլորին, հիմա լսենք մեր ստետային։ Շնորհակալություն։ Ես մի խնդրանք էլ ունեմ, եթե կարելի։ Մի րոպե։ Օֆսանա մեր, Օֆսանա ջան, մյուսներ հետ խնդրում եմ անջատեք, Օֆսանան հարց ունի, միկրոֆոն անջատեք, որովհետև աղմուկ կա։ Լսենք Օֆսանային։ Բարև ձեզ, կներեք աշխատանքի ժամը, մի քիչ ցածր խոսեմ, շնորհակալ եմ ես անչափ, Տիկին Փարանձեմ, ձեր առաջարկած մեթոդները օգնում է համընդհանուր ներառումը ավելի հեշտ ու դրին դարձնել, ես ինքս փորձում եմ, շնորհակալ եմ կիսվելու համար, շատ շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ, որովհետև ներառել միայն չի նշանակում կրթության եւ զարգացման առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների ներառել, բոլոր երեխաները ունեն տարբեր տեսակի կարիքներ եւ ներառումը ամբողջական խմբի ներառում է ընդհանուր կրթական գործընթացների մեջ։ Սեդա ջան, ինչու կապի խնդիր կա, տեսնում եք համացանցը մեզ չի թողում։ Տիկին Փարանձեմ, հաճույք խոսանում եմ, ասենք բարձրախոսս, այստեղ մի հարց է կար, երակտիվ երեխաների հետ կապված կարող եք բացատրել, ինչպես է աշխատում, հա, սեդաներ հարցալի կարող։ Ինչն ասած, փառք Աստծո, որ այս տարվանից խնդրում եմ միկրոֆոնները անջատեք մյուսներդ, Տիկին Թամարա,
Այս տարվանից գիտեք, որ մանկապարտեզներում, նախադպրոցական հաստատություններում սկսվել է համընդհանուր ներառականության իրականացումը, ավելի կարգերի տրամադրման, խելամիտ հարմարությունների ձևավորման միջոցով և բնականաբար բոլոր երեխաները լինելու են մեր ուշադրության կենտրոնում և եղել են։ Ինչ վերաբերում է գերակտիվությանը, կարծում եմ, մենք պետք է նախ դիտարկենք երեխաներին, մասնագետների հետ խորհրդակցենք, հետո նոր արձանագրենք, արդյոք գերակտիվ են նա, թե ուղղակի մենք չենք գտնում իր լեզուն, մենք չենք գտնում այն մոտեցումները, որ կոգնի, որ ինքը իր էներգիան ավելի ճիշտ ուղությամբ կիրառի։ Դիտարկումներից հետո մասնագիտական օրինակ մեզ մոտ Հույսի կամուրջի հետ են այդ համագործակցությունը իրականանում, մենք ունենք մեկ միջին ծանրության դեպք, վկայագրման պրոցեսն է գնում, հետո ունենք մոտ արդեն 15-16 երեխաներ, որոնցից յուրաքանչյուրին դիտարկելուց հետո իրանք թեթև կարիքներն են, անխոսություն եւ այլն եւ այլն, դիտարկելուց հետո արդեն ելի համագործակցությամբ իրենց մասնագիտական աջակցություն կտրամադրվի, բայց միայն դիտարկումների արդյունքներից հետո։ Այսինքն եկեք սպասենք, կամ ոչ թե սպասենք, այլ աշխատենք այդ ուղությամբ, կարդանք մասնագիտական գրականություն, հարցնենք մեր փորձառու գործընկերներին, հատկապես հատուկ մանկավարժներին, լոգոպեդներին, հոգեբաններին և ճիշտ մեթոդներով այդ հարցերը, խնդիրները լուծենք և մեղմացնենք, կարող լուծել չկարողանանք, բայց կարող ենք ներառել, մեղմացնել և դարձնել մեր մանկական համայնքի լիարժեք անդամը։ Ուրեմն նախ պետք է դիտարկենք, մասնագիտական գնահատական տանք երևույթին, հետո նոր սկսենք աշխատել այդ ուղությամբ։ Երևի ավարտեցինք, սիրելի գործընկերներ։ Շնորհակալություն, ավարտեցինք, շնորհակալություն շատ-շատ։ Այո, տեսնում դեռ կհանդիպենք, շնորհակալ ենք մասնակցելուց։ Հանդիպենք, գրեք ձեր նորությունների մասին, կիսվեք մեզ հետ, մեր համայնքում, Էդո Արմենիայի էջերում և մինչ հաջորդ հանդիպում։ Տեսնություն և շնորհակալություն ևս մեկ անգամ մեզ տեղային։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ եմ, ստեսություն, մինչ հաջորդ հանդիպում։